Հարոնյան, Թավշեաշուն, վայելենք աշնան վերջին ամենաջերմ օրերը եւ հիմա ես ներկայացնում եմ իմ հյուրին մեր տաղավարում Արման Ամբրանյան, բարի լույս Արման։ Արմանը նվագում է ուրեմն Հայաստանի ֆիլհարմոնիկում, ֆլեյտիստ է եւ նաեւ Ռենեսանս քարյակի մենակատար ֆլեյտիստն է։ Այո։ Սա մեր հեռուստատեսողին ծանոթացնելու համար, իսկ հիմա ասա ինձ խնդրեմ, ինչպես է սկսում առավոտները սովորաբար։ Սովորաբար։ Առավոտը ինձ համար բացվում է որ բոլոր նորմալ աշխատավոր ժողովրդի պես եւ միանում է ձայներից ջազային անպայման ու սկսում է պրոցեսը առավոտվա զարթնելու հակնվել, լվացվել Մինչ հետ դեր արդում չես այսինքն Չէ, այդ պետք է միանա այդ ձայերից, ես կարամ արդանամը Իսկ հետո սուրջ, թե բնականաբար Թե շատ ֆունդամենտալ սնունդ Ահա։ Հետագա արդեն աշխատանքի գնալու պրոցեսն է։ Ասա ինձ, իսկ խստա պահանջ ես այդ առումով ինքդ քեզ նախաճաշ պատրաստում, թե բավարարել ես նրանով ինչ որ քեզ առաջարկեն։ Մոտակա 13 տարի ես ինքս եմ այդ ամենը արել։ Լավ, ուրեմն չեմ կարող գայթակղության դիմանալ եւ չի հարցնել որն է քո ամենասիրելի նախաճաշը։ Երևի թե ժայ տարած, այ այդպես ասեմ, կարտոֆիլ։ Եվ առավոտյան ունենում ես այդքան ժամանակ, որպեսզի կարողանաս։ Մոտ 3-4 ժամ։ Արման, երբ է սկսվում քո աշխատանքային օրը, որովհետև սովորաբար համերգներ չհաշված փորձերը համերգները երեկոյան են լինում։ Գիտեք, մենք ամեն առավոտյան ժամը 10-ին պարտադիր փորձ ենք, այդ մեր պայմանն է։ Եվ շաբաթը մեկ համերգ ենք տալի Հայաստանի ֆիլհարմոնիկի կազմում։ Եվ ես իրավունք ունեմ ուղղակի ուշանալ գործել, որտեղ դա աշխատանք է։ Աշխատանքի նկատմամբ շատ խստա պահանջ, շատ կոնկրետ, շատ առանց բացառությունների։ Երաժշտություն, ինչ-որ թերևս բոլորս ենք սիրում, բայց այնուամենայնիվ սիրելով երաժշտություն, քեզ համար փաստացի ընտրեցիր ֆլեյտիստ այդ մասնագիտությունը, այ ինչու հատկապես այդ գործիկը, գործիկի ընտրության հարցում ինչու հատկապես կանգ առար հենց դրա վրա։ Ահա, գիտեք, երևի թե իր տեսակի պատճառով իր ձայնային նուրբ տվյալների գործիքի պատճառը, որտեվ դա մի չքնախ ինձ համար չքնախ գործիքը և իստ համար շարժապատող աշխարի նույնպես, որտեվ ինքը ռուսերեն շատ լավ ֆրազակա, ինստրումենտ անգելով, շատ հետաքրքիր ինքը բնորոշ հատկանիշներ ունի, որ մնացած գործիքներ չունեն, ուղղակի շատ նուրբ է, նուրբ, գեղեցիկ, հանգիստ, շատ զուլալ իր գույնային տեսակետից եւ ձայնի տեսակետից նույնպես։ Ասես գործությունները որչափ են նվագելու դեպքում ժամանակ։ Հեշտ գործիք չկա։ Ահա։ Հեշտ գործիք չկա։ Բոլոր գործիքներն ունեն սպეციფიկ բարդությունները եւ բոլոր գործիքները ունեն իր յուրահատուկ հեշտ կողմերը։ Իսկ քանի տարեկան էր, երբ առաջին անգամ վերցրիր այդ գործիքը։ 13։ Ահա։ Եվ դրան հաջորդեց։ Ճիշտ ասած, առաջի շրջանում սովորում էի, այտենց զգացմունքը դա ժամանակի ընթացքում է գալի։ Լսել եմ մեկ է պարապելը, որ դու ես ուզում ստեղծես այդ արվեստը, դա բավականին պարտ բան է։ Եվ եթե չունենաս նորմալ դասախոսներ եւ նորմալ երաժիշտ կողքը, դա հնարավոր չի ձեռք բերել։ Դա պետք է մեկը լինի, որ քեզ ուղի մեջ գցի։ Պետք է մեկը լինի, որ քեզ շնորի դա։ Բերի հասնի այն կետին, որ սա այդ գործիքն է, որը դու ուզում ես։ Լսես, որը դու ուզում ես տիրապետես։ Եվ դա process եւ մոտ մի տարի ու կես հետո նոր եկավ այդ գաղափարը, որ կարելի է դառնալ երաժիշտ։ Որտեվ սկզբից ես մտածում եմ պետք է դառնամ նկարիչ։ Քանի որ իմ տողմի մեծ սերունդը, սենց ասեմ, նկարիչներն իմ հայրս, հորողպես, պրոֆեսիոնալ նկարիչներն, Հայաստանի նկարիչների միության անդամ, ՍՍ նկարիչների միության անդամ, ՅՈՒՆԵՍԿՕ-ի անդամ, երկուսն են։ Իմ եղբայրներս են նկարիչ, և ես էլ եմ մտածում, որ նկարիչ դառնամ, որ բավականին լավ նկարում եմ։ Միջազգային մրցույթների տափնեկին եմ, 88 տվին Հնդկաստանում մասնակցած մրցույթին ստացել եմ դիպլոմ։ Եվ այտենց էր ուղին։ Մենք բոլորս գիտենք, որ դա այտենց է պետք լինի։ Բայց եկավ երաժշտությունը, մայրս երաժիշտ է։ Ահա, ահա թե որտեղից։ Անտեղից եկա։ Պատահական չէր ուրեմն։
Kuyruğusu mayrısı ilaç işten. Yev ekav et çuğra. Çünkü çat avelik bana harazat, bana kan sebov, et prosesi stasvet. Stasvet onets var, yaz dara ilaç işten. Akama uzas teç uzas etkete. Bavakanin lav masna getneri motor sovore. Yevi amena lava inç var ka Hayastanum. Երաշտական դպրոցը Տիգրանի Գևորգյանի մոտ։ Հետար, հետագամ ընդունվեցի 10-ամյակ դպրոց Չայկովսկու անվան եւ կոնսերվատորիայի միջով 4 կուրսը Լևոն Ալեան պրոֆեսոր կար։ Իմ դասախոսն է եղել, ես վերջու տղա ուսանողն եմ իր մոտի։ Ինքը մահացավ ցավոք։ Ուսումը շարունակեցի Եվգենի Նորինյանի մոտ պրոֆեսոր նույնպես կոնսերվատորիայի։ Ինքը մեծ Հայաստանի ֆիլհարմոնիկ նվագախմբի կոնցերտմայստերն ա ֆլեյտաների խմբի եւ ներկա վիճակում ասպիրանտուրայի երկրորդ կուրսն եմ սովորում Իրան մոտ նույնպես եւ ամեն մեկից քաղեցի ինչ որ յուրահատուկ օգուտներ ըստ գործիքի իհարկե Արման իսկ այ որ հատկապես որ գործիքի հետ է համադրվում ֆլեյտան հիմնականում գիտեք Այ երբ ես խնդրեցի հա, ներես, երբ ես խնդրեցի քեզ այդ գործիքը վերել, դու անմիջապես հարցրիր իսկ դաշնամուր կա ձեզ մոտ, այսինքն ուզում եմ հարցնել հատկապես որ գործիքի հետ է համադրվում։ Համադրել երիտե բոլոր գործիքները, բայց նվագելուց հիմնականում գրված է ինքը բարոկո գործիքա։ Ինչ առումով, քանի որ ծագումը շատ սոնատներ կա բախի եւ բարոկո շրջանի, որ գրված է այդ գործիքի համար։ Վիվալդի հենդել իրան ստեղծագործությունները եւ դա իմաց չունի սոլո կատա։ Չնայած սոլո գործեր կան, սոլո գործեր կան, բայց ես իրմը նվագակցությամբ նվագել։ Դա ինչ որ մի բան լրացնում է, հասկանում եք։ Ես մենակ չես մնում։ Եվ կան կազմեր տրիո, քարյակ, վարձետ, քվինտետ եւ նման բաներ, ասես, որ կազմը բնականաբար հնարավոր չի ասել, որ գործիք հետ կարելի համատեղվել։ Բոլոր գործիքն է երաշտների բանն է, որ ամեն ինչ հետ համատեղվում է։ Իսկ որտեղից է գալիս ֆլեյտան այծակման մասին։ Ոյ, ծակումը շատ հին է։ Դա երևի թե աշխարհի առաջի գործիքներից մեկն է։ Քանի որ սկսվել է Չինաստանից երևի թե, որտեղ ինքը հայրենիք չունի։ Սկզբնականում եղել է փայտյա մի հատ խողովակ, որով փչել են, ստացել են ինչ-որ ձայն, մարդիկ եւ հետագայում դա կատարելա գործվել է, եկել արդեն փայտյա եւ հետո բյոմի համակարգով մշակված 1840-ական թվականներին ստացվել նոր մետաղյա գործիքը, որի ներկա վիճակում կա։ Հապսոս մենք խոսում ենք գործիքի մասին, բայց այս պահին ձեռքներիս այո չկա։ Ինչևէ երբ էր վերջին համերգը, որ նվագեցիր եւ երբ ես պատրաստվում հերթական համերգի։ Համերգը մի քիչ բարդ հասկացողությունը այն առումով, որ մի քանի կազմում աշխատելու դեպքում համերգները հաջորդում են միմյանց։ Սոլո համերգը, ասես ասեմ, տրիոյի կազմում նվագեցինք երկու շաբաթ առաջ մտապես։ Ժոլիվեի ստեղծագործություններ, ֆրանսիացի կոմպոզիտոր, տրիոյի դա, այս ասեցի արդեն, արֆա, ֆագոտ, ֆլեյտա կազմով։ Իսկ վերջի ֆիլհարմոնիկի համերգը, այս ֆիլհարմոնիկի, ահա, ամեն շաբաթ կարող ենք լսել, հանգստանալ, վայելել համերգը։ Ինչի՞ չի կարելացել Ռենեսանս քարյակի մասին թերևս, այս մասին խոսենք։ Բացատրեմ։ Ռենեսանս քարյակի կազմը ստեղծվել է 98 թվականին։ Բավականին շատ ենք նվագել, տարբեր տեղեր, միջոցառումների տարբեր։ Եվ ներկա վիճակում մի քիչ կանգնած է այդ գործը, քանի որ մեր թավջութակը դեռ ծառայում է բանակում։ Շուտով նա կվերջացնի եւ ես հուսով եմ, որ նորից կմտնի թունի մեջ այդ գործը, քանի որ դա արդեն իմ անձնականն է։ Եթե Հայաստանի ֆիլհարմոնիկան լինի անձնականը, բնականաբար ես աշխատեմ այնտեղ, բայց դա մեծ կոլեկտիվ է, ես մի մաստիկն եմ կոլեկտիվի։ Սա ես մենակատարն եմ քարյակի այս դեպքում։ Հասկանում եք։ Տարբերությունը մեծ է։ Դա առանձնացնում ես, հա՞, այդ առումով առանձնացնում ես։ Այդ առումով բնականաբար յուրաքանչյուր երաժիշտը առանձնացնում։ Դա ոնց որ
սոլո կատարումն է, նվագախումբը դա մասնիկային կատարումն է, նույնպես սոլո կատարումն է, բայց կոլեկտիվի կազմում։ Իսկ հանդիսատեսին էլ առանձնացնում ես։ Բացարձակ։ Բացարձակ։ Երբեք։ Այ ինչ եմ ուզում հարցնել, ձեր դեպքում թերևս մի քիչ ընկալել հանդիսատեսին հարաբերական է ասված, այդպես է, որովհետև դուք ձեր գործով տարված եք և դժվար թե այդ պահին կարողանաք զգալ, այ երբ վերջացնեք գուցե և զգաք հանդիսատեսին, այս դեպքում նվագախումբ և հանդիսատես միմյանց զգալու պահի մասին եմ հարցնելու։ Բարդ հարց է, բավականին ասեմ ձեզ, հանդիսատեսին զգալը գիտեք ոնց է, արվեստի մեջ դու անում ես առաջինը երևի թե քեզ համար, դա քեզ պետք է աճիկ պատճառի, քեզ աճիկ պատճառելու գարմոնիայի շնորհիվ դու աճիկ ես պատճառում դիմացին։ Իհարկե։ Եթե դա չլինի, կապը չի լինի հանդիսատեսի հետ, եթե դու լավ ես քո գործը բարեխղճորեն ես անում, բնական ինձ թվում է պետք է որ հանդիսատեսը գոհ լինի, հանդիսատեսի գոհ լինելը ճիշտ եք ասում, ամերգից հետո է պահանջվում, ծափահարություններից և ողջունելից հետո, թե բուրն են ծափահարությունները դուր եկ է, թե քիչ ավելի քիչ մտածում ես ինչո՞ւ մի տեղ պետք է անել դա, թե մի տեղ ինչ ես արի ինչո՞ւ պետք է անել, բավականին բարդ է, բավականին, շատ հեշտ կողմեր կան ու բավականին բարդ կողմեր։ Իսկ ֆիլհարմոնիկը շրջագայություններով վերջերս հանդես եկել է։ Մոտ մի տարի ոչ։ Ինչո՞ւ էր դա պայմանավորված։ Ճիշտ ասած դա ադմինիստրացիայի հարցն է, ես չեմ կարող այդ հարցի պատասխանել։ Այնուամենայնիվ կարծում ցանկությունը մեծ պիտի որ լիներ, ներկայանալ նաև այլ լսարանի, այլ հանդիսատեսի։ Ցանկությունը մեծ, ինձ թվում է ֆինանսական պրոբլեմներ ուղղակի կան, ես չգիտեմ ճիշտ ասած։ Լավ, Արման, իսկ երաժիշտ և նկարիչ, թերևս արվեստի երկու կողմերն են, ուստի չես երկատվում բնականաբար, բայց առաջնային է քեզ համար, որովհետև նկարում ես նաև ոչ պակաս, կարծեմ թե։ Այո, ձեր հետախոսությունը լավ աշխատում եմ, նկարում եմ, դե չի խանգարում եք եմ ասեն, լրացնում եմ, միայն լրացնում եմ, արվեստը միմյանց հետ կապված բան է և այն ինչ-որ հնարավոր չի ասել լեզվով, կարելի է ասել երաժշտությամբ, այն ինչ-որ հնարավոր չի ասել անգամ երաժշտությամբ, կարելի է ասել նկարչությամբ և պոեզիա և նման բաներով, չնայած իմ մոտ արվեստի երկու ճյուղն է զբաղված, բայց ամեն դեպքում երաժշտությունը ես ընկալվում գույներով, չգիտեմ դա ինչ է իմ մոտ տենց, երևի թե բոլոր երաժշտների մոտ է, բայց ամեն մի ձայն իր գույնն ունի, հետաքրքիր բան ես ասում, ինչ որ յուրահատուկ գամաներ կան գույնային, որ դա մենակ կարելի հնարավոր է, եւ դեթե նկարել նոր զգալ դա, հնարավոր չի ինչ որ երաժշտությունով մենակ զբաղվել և գույն զգալ, երևի թե դա բացառվում է դեզ բան, և մեր հանդիսատեսները հեռուստադիտողները եթե լսի, չի հասկանա երևի թե ավելի պարզ ես ինչ եմ ուզում արտահայտնել, բայց դա տենց է, երաժշտությունն էլ է գույն, ունի իր լուսավոր կողմը, ունի իր մութ կողմերը, ունի իր պայծառ կողմը, ունի իր ստվերային կողմը։ Այ երաժշտության ասպարեզում նվագարանների առումով քեզ ֆլեյտան փաստորեն գայթակղեց, իսկ նկարչության մեջ ինչ ոճում ես արտահայտվում։ Գիտեք, ոճը մի քիչ դժվար, ռեալիստական, բայց դա լիովին ռեալիզմ չի, այն առումով, որ ես ունեմ նկարել բնություն, նատյուրմորտներ և նման բաներ, բայց ավելի ինձ համար ավելի հարազատ է իմպրեսիոնիզմը, իմպրեսիոնիզմը և պուանտելիզմը։ Ինչով հասկանամ։ Վասարեմ, ոճային առումով, ոճային առումով, իր գույներով, իր լուսավոր մտածելակերպով, ես չեմ ասում արվեստի մեջ մութ կողմ, ես չեմ հասկանում արվեստի մեջ ինչի բացատրել մութ կողմը կամ ինչի տենալ շրջակա աշխարհը մութ գույներով, որովհետև աշխարհը շատ գունավոր է ու շատ սիրում, հնարավոր չի տենալ միայն սև, սպիտակ և նման գույների մեջ, բավականին, մարդ երջանիկ է, որ գունավոր է տենում աշխարհը։ Իհարկե։ Իսկ այ աբստրակտ ոճը, զուտ գույներ, գծեր և այլն և այլն։ Եթե աբստրակցիան հաճելի է գույնային առումով, ինձ դուր է գալիս։ Ընդամենը գունային առումով։ Ընդամենը գունային առումով։ Հետաքրքիր է։ Որտեվ աբստրակցիան այն ոճն է, որ գաղափարն է մեծ դեր է տանում, բայց գույնային գաման առաջնակարգ տպավորությունն է տալի այդ նկարչության։ Եթե դա հաճելի է, ինձ համար տենց է, եթե դա ինձ համար հաճելի է, ինչ ուզում է, ինչ չափերի մեջ ուզում է լինի դա, դա հաճելի է։ Ասելիքի խնդիրը չես կարևորում։ Չէ, պետք չի մարանալ այդ գործի մեջ, չէ, իմաց չունի ուղղակի։
Այսինքն այն ինչ աչքի շոյում, եթե դուրդ գալիս է գալիս։ Այն ինչ շոյում է աչքդ, հաճելի է, թե պետ, թե կուզ անգամ առաջին իսկ հայացքից դա արդեն բավարարում է քեզ։ Հետաքրքիր մտածում։ Արվեստի։ Արման, ասա կյանքում ես այդպես առաջնորդ։ Այո։ Եվ դրանից տուժում ես թե շահում։ Միայն ինձ համար շահում։ Կյանքը շատ գունավոր է։ Ու շատ սիրում, շատ երջանիկ։ Այդ ամենակ նկատել է դա մեջը։ Ահա։ Այդքան նկատել, որ ծառը դեղներ է, դա սիրուն է։ Ահա։ Եթե ծառը ծաղկել է, դա էլ չտեսնված է, եթե օրը արևը բացվել հիանալի է։ Ահա։ Այդքանը մենակ նկատել, մարդ արդեն ինքը իր հոգեկան բավարարությունը կստանա։ Ահա։ Լավ, արի մի բան հիմիչենք մեր զրույցը, որովհետև հիմա երեխաներին է ժամանակը, նրանք պիտի մուլտֆիլմ դիտեն։ 10 րոպե, որովհետև դուք շարունակենք, խնդրեմ։ անել որ դա մնա այստեղ չդուս Հայաստանը Հայաստանի պայմանները այնց է որ տոկոսային առումով երևի արվեստը ավելի շատ է քան մեծ Ֆրանսիայում այդքան նվագախմբեր կամերային սիմֆոնիկ պրոֆեսիոնալ նկարիչներ պոետներ գրողներ բավականին շատ է այս փոքրիկ տարածքի մեջ եւ դա ողջունել է դա պետք է պահպանել դա է հետագա սերունդներին տալու թե ինչ է ներկայացել Հայաստանը, ասենք 20-րդ դարում կամ 21-րդ դարում, որտեղ միայն մշակույթն է մնացել այսքան տարիների ընթացքում։ Փորձը ցույց է տալի պատմության, որ մշակույթը պահպանում ազգի ինչ որ գաղափարներ։ Եթե դա կորցնենք մենք, մենք կռախի առաջ կանենք, կորցնի Հայաստանը։ Իմ կարծիքով տենց է։ Եվ դա աստված որ իսկապես այդ երիտասարդները մեծ պոտենցիալով հայ երիտասարդները մնան եւ աշխատեն իրենց իսկ հայրենիքում, իրենց իսկ հայրենիքի համար։ Եվ երջանիկ կգան իրենց աշխատանքով։ Ահա։ Աշխատանքով այ ասացիցը թե պետք պիտի թե դերս պիտի ենթադրեմ, որ այ հիմա կարող եմ ուղղակի հարցնել, երբևէ մտածել ես որ գուցե թե կարիքից դրթված կամ չգիտեմ ինչ առիթով թողնես բեմը եւ ուրիշ մի գործ անես։ Գիտեք, եղել է շանսեր էտ անելու։ Բայց փորձը ցույց է տալու միջև այսօր, որ ես դա չեմ արի։ Ես ուղղակի սիրում եմ գործը, կարողանում եմ ապրել դրանով եւ փառք ասում։ Այդ ամեն ինչը կա ներկայիճակում։ Ինչ ես ցելնի կյանքում չեմ կարող ասել։ Բայց թող լինի այնպես ինչպես կա։ Ես ուրախ եմ։ Ես դու ակալի իմ ապրելակերպը։ Ես կարծում եմ, որ հիմա ժամանակն է ողջունել մեր հեռուստադիտողին, ինչ կեզրափակենք մեր զրույցը։ Ես կցանկանեի ստանդարտ բան եմ ասում, բայց շատ կարևոր խաղաղություն լինի, շատ կարևոր բան։ Եվ ցանկանում եմ մարդկանց այն, որ չլքեն։ Չլքեն հայրենիքը։ Շատ բարդ բան եմ ասում, բայց հասկանում եմ մարդկանց, նրանց ովքեր լքում են, որ պայմանները տենց են, բայց մեր երկիրը պետք է ծաղկացնենք, հաջողացնենք։ Որտեղ սա մեր փոքրիկ կղզյակն է, մեծ օվկիանոսը։ Եվ շատ կուզենայի, որ մշակույթին շատ մեծ տեղ հատկացնեին, որտեղ մշակույթը մեր կյանքում հիմա չեն գիտակցում, հետագայում շատ մեծ խնդիրների կաղապերի, որ չունենանք բազա։ Հետագայում այդ արտասահմանից մարդկանց հրավիրենք, որ ստեղծեն այդ բազան, որը ունեցել ենք ու շատ բարձր մակարդակի։ Ցանկանում եմ մեր երկրին պինդ առույգ լինել այն առումով եւ մշակույթային եւ մնացած ասպարեզներ։ Իմ գործը մշակույթը ներկայացնելն է։ Դրա համար ես մշակույթի կողմից բավականին կարևոր հարցերի մասին խոսեցիր եւ ուրախալի է կարծում եմ մեր հեռուստադիտողի համար եւս որ երիտասարդ սերունդը համենայն դեպս մտածում է այսպես եւ կարեւորում է թե հայրենիքը թե մշակույթը հայրենիքում եւ թե ելի շատ բաներ որոնք թերեւս որոնց կարեւոր նախապայման են երջանիկ ու հաջող ապրելու համար շնորհակալություն հաջող օր քեզ ձեզ բարի եթե շնորհակալություն սիրելի շատ ող հիմա ընդմիջենք մի պահ եւս երաժշտությամբ որից հետո վերստիկ վերադառնանք տաղավար